Ճարտ խորթ արին սաղես կեղիջ որդին, հենց շար կազմեցին, հենց սիսեկան, հենց կացին որ են ասինան։ Ինչ ենք անում, հեղաշրջում չենք ուտում, ուրիս գորդ չենք ուտում, ոչ մի կան ասնենք, մեկեղը միջով դրոշ տարում, Ինչի արդյունքում վնասվեց։ Հարվածի արդյունքում վնասվեց։ Հարվածի արդյունքում Հատրոր ագեն տվե բանջի արդյունքում Ել այդ այդ ախոր իր էտ չորս ակոր սենցում վածում իրանորվածում Չէ կամ կարիք կա իրան հիվանդանոս տեղափոխելու։ Հիվանդանոս տեղափոխելու կարիք կա։ 100% գլխից հարված աստացել երեխեն մոտս սկսում ար սրտխառնը։ Սրտխառնը, քանի հարված աստացել։ Երեխեն էլ չեն կարալ ասել։ Ես վեր կալը դեղ կաղնի ու չէ Իրան, հա։ Գիտակցության կորուստանացար։ Ստացում ենք, որ երեխեք ինչ են կպչի էլի, որ երեխեք ինչ են կպչի։ Իրանք էլ դիմ շաշկայա, ինչ հակցում է ժողորդի մեջ։ Ալա, հա, չգիտան։ Բնակիչների հատվածան։ Հիմա իմ մեջով կա։ Հիմա այս պայն ծավնակի զանհացին։ Հա։ Դեղորայքից անդերկյամները։ Չէ։ Չէ։ Երապա ինչ է։
Այս ժողովուրդ սաղ գիրանց, ով բարեկամ ունի, հարազատ ունի, մոտիկ ունի, հարս ունի, պես ամ սաղը սպեր են։ Սաղ սաղ ճարթարի ժողովուրդ։ Սաղ գիրանց։ Հայ հայ դեմ նման ձևի վերաբեր մուք ունեն, դիմ շաշկ են կցի հայի մեջը։ Ինչ ա օգտագործվել ներողություն, ինչ ա օգտագործվել։ Անկարագրելի չրծուխ տվի ժողովրդին, ինչ մանուցին, եսիմ ինչ արի, բան առաջացին, որ դրանց կային աստեղից արեն։ Հատուկ գործողություն արվի։ Հա, ինչ որ արեցին ժողովրդին, խառնեցին իրար, որ կարենան այդ դրանց տեղից թե ով էր, ինչ էր, քսենցից մի բան Ներ չեք ես կոմպա եմ։ Աս ես էր ես գիրանցի նման գյուրն աստաճան, 30 տարի սահման է։ 16 հատ զոհ ունեն։ Չավային են հետ օսոնոգրաֆիայի կարի։ Անպայման ժողովուրդ ջան, տանենք հիվանդանոց ծերեսին։ Այսինքն քանի հոգու եք տեղափոխում հիվանդանոց։ Քանի հոգի կարիք ունեն։ Քանի օսոնոգրաֆիան։ Չէ, քանի հոգի տեղափոխվեց, այն աղջկան տեղափոխեցիք։ Ես լաստանում ասես չգիտեմ քանի հոգի։ Սպասեք։ Էլ կան ժողովուրդ։ Հա, ընդ անվար ֆինանսա թողվել։ Նախ, մոտ ճանապարհ ոնց է։ Անջանոթը ոնց է։ Ոդկա, ինձ բնակիչները միջև ձեր գալն էլ տվել են հանգստացնող։ Իմ մոտ ուղարկի նյարդային վիճակից ձգվել է։ Արի, արի ցանկան, արի։ Ասերը խփել են։ Նորմալ է։ Որտե՞ղ խփել են։ Ինչ-ի՞ս ամի քանիսը կփել։ Քերսվածկա։ Չգիտեմ կար։ Երևի ցանգար, ավելի շավը տանեմ, ան։ Ուղղակի ուզում եմ անպայման ասել, որ այս տղան ինձ դուրս է բերել։ Դուրա որտեղ է տան մոտովը։ Այստեղի սակապե, մի քանիսը։ Դժվար պենեված լինի։ Հա, էլ ի՞նչ տա։ Մերսի ցավ ունես։ Մերսի չունեմ, էլ լիզա եթե դու ասում։ Եկեք շուտ չեր կտարվա։ Դե քիչ այդ նervայնցունից էր այդ բանը, ես ընդե բանարան։ Լավ, ես մեր։ Դոկտորացի բանը։ Ես դանդաղ միաձնամ, միաձնամ։ Ես դանդաղ միաձնամ։ Բան լավ է ասում։ Լավ եմ ասում, ժողովուրդ, ես լավ եմ, ուղղակի դուք եք խառնվե իրար։ Դու լավ ես, ան, մնացածի հետ ոչ չունես։ Հա, ես լավ եմ, դուք տեսակ, որ իմ մոտ ուղղակի նյարդային վիճակ էր այդ բանին այդ բախումներից, թե չէ ես լավ եմ։ Ընթակարակը գիտեք ինձ օգնեցին։ Չէ, սատուրացի չէ, շաքար ունեք, սատուրացի ունեք։ Հա, շաքար ունեք, չափում եք շաքար։ Հա։ Հա, չափ եք բաց։ Ոքի շաքար ունեք։ Հա։ Մի բարկ եմ ուզում։ Ուտը ուզում եք չորան մարդ, ես ինչ չա չորան ուզում, չի գիտեմ։ Ուտը չեմ ունեցել։ Հա, ուղակի տո։ Շատ շնորհակալ եմ ձեզ անել։ Որ քրիշակ չափենք։ Նորմալ է։ Նա քրին չափեն մի հատ, նա ոնց է մեր օքիրը։ Մեր օքիրը այս տարիքին էսա 10 օր է մեզ հետ ընդել։ Մեր պալիոյի փոխնյանա։ Ոնց իրավիճակը սրվեց, որովհետև երբ ես ահազանգը ստացա, արդեն այստեղ Ղալումյանն էր։ Հեռախոսս կարող է հանդիպել թողել։ Ղալումյանն էր հետո եկան։ Ղալումյանը համոզում էր, որ բաց է, ինչ էր ասում, ասում էր մեջը ովքեր են։ Անիկարը մաթուրը քաշում է։ Քաշեք, ես իսկապես ես լավ եմ քաշել։ Դա հեռախոսը մեծ տվել բալես, կարող է հոտը տալ։ Իմը։ Չէ, դրա դիճակը։ Լավ է, մոքի ու քեսը։ Դու չես կարող, ինձպես կամ կարող։ Ես շատ լավ եմ, ես այդ հավի մախտոյի մեջ քնեմ դժը։ Բանն է մերտուն քես։
Ոքի, ես պայքարի եմ եկել, ես հետ կային էլ չտեմ, սանցից էլ վախ էլ չտեմ, սա լայվից հետո ես կեզ կասեմ էլ եկ չեմ ուզում նկար ես, դա դա մի եմ, մեկ, Հարգելի հետևորդներ, նշեմ, որ բնակիչները հիմա բուժօգնություն են, առաջին բուժօգնություն են ստանում, թեև իմ ինքնազգացողությունը արդեն լավ է, բայց բնակիչները պարտադրեցին, որ ես եվս բուժ զննում անցնեմ։ Մի փոքր պարզապես ճնշումս էր բարձացել և այստեղ ասացին, որ սրտիս աշխատանքը, ես ուզում եմ ասեմ, որ սա ընդհանրապես էմոցիոնալ էսպես անյարդային պիկի հետևանքեր և ոտքս էր մի փոքր ձգվել, բայց անպայման ուզում եմ շեշտել, որ քաշքշուկի մեջ ինքս էի հայտնվել և մոտեցել էի, որ նկարեի և ընդհակառակը ինձ օգնել են, թե ոստիկաններն են օգնել և թե մի քաղաքացի, որը պարբերաբար իմ կողքին է եղել։ Հիմա այդ քաղաքացին ևս բուժ օգնություն է ստանում, այն այսպես է, միամիտ հարվածները, որ ես պիտի ստանայի, այդ քաղաքացին է ստացել, ու պարզապես չի ուզում, որ ես իրեն տեսանկարահանեմ։ Այդ քաղաքացու անունը Գոռ է։ Գոռ Դադամյան, այդ քաղաքացին ողջ ընթացքում ինձ այսպես է օգնել է, ես նրան հենված եմ տեսանկարումներ իրականացրել, բնակիչները պարտադիր ուզում են, որ ես շարունակեմ տեսանկարահանումը, որովհետև ի սկզբանե Ղալումյանը բնակիչների մի մասին, ոստիկանների հետ միասին համոզել էր, որպեսզի տեսանկարահանումներ չիրականացվեն։ Տիկին Ալվարդի ևս տեղափոխում է հիվանդանոցում։ Տիկին Ալվարդ, շատ եմ խանդրում։ Այսինքն երկու աղջիկներին հիվանդանոց տեղափոխեցինք, չէ։ Այ, անի խոսքը շաքարով գտեմ, բժշկուս պետք է հարցնեմ։ Բժշկուի ջան, մեր քուչ ու քուրիկների վիճակը ինչ էր, խիր, որտեղ էր։ Ամբողջովին նոր ստակ պատասխան կասեմ, որովհետև հարված են ստացել երեխեքը, գանգատում են գլխացավից, սրտխառնոցից, որով այն շրջանի ցավերից։ Հասկանալի է, ես ինքս ուսանում եմ բժշկականի։ Եվ ինձ սենց բան արա բժշկուի։ Հով որդ մի գրեք, որ ոստիկանները յանիչերիներ են, ոտև ոստիկաներն էլ հայեր են և իմ կարծքով իշխանցուները հենց դրան էլ ձգտում են, որ հային հայի դեմ հանեն, ոստիկանները հրաման ստացան, նշեմ, որ բարձրաստիճան ոստիկանությունները ու մարզայնի զամը։ Նաև նրանց մեջ էր Երևանից բերետների են սև ֆորմովը, ես են լայամ ճանաչում, են որ գորում էր խպեք։ Խպեք։ Են Երևանի բերետների պետնա, սև ֆորմայով։ Չի լամաչում աստում։ Ու ձեր Իջևանի հետը ոստիկանապետա, որ պրնած ինսկ կաշմագի դիթեր։ Ես
Sen ser annını. Askanına da Իսկ որ գտակով էր կոշիկը կորցրել, կոշիկ կորցնող քաղաքացի կար, ես էլի նկարանում եմ։ Չէ, ուղղակի ուն կոշիկներ էլ քաղաքացին կորցրել է։ Այսինքն արդեն 3-րդ անձին ենք տեղափոխում հիվանդանոց։ Ես ձեզ պիտի խնդրեմ, եթե հնարավոր է շտապօգնության մեքենան, որ քաղաքացիներին ստացնում են, ոնց ում կանչենք։ Ինչ անեմ։ Ուղղակի սա այսպես պահեք, հա, որ շտապօգնության մեքենան երեխեք ով այսպես ուղղակի պահեք, որ տեղափոխել են։ Հա։ Հա, նվար։ Այսինց պահի, որ չէ, այսինց ստեղ չկտնես։ Նկարում է։ Նկարում է։ Այնի ենա։ Հա։ Սմարտ պապիլը։ Հա։ Հիտ արդ միացրածա ուղի, հա։ Հրամեն։ Դու կարխենք հիմեք ձեր ետները կյալուսի։ Մենք ձեր ետները կյալուսի։ Կարոս, նստի, հետերնում նստի։ Դուք նստեցեք, կյացեք ծնողներով, մենք է կյալուսի։ Սրվետ այն էլ են տանը։ Հա, այդպուսն է։ Ուրախ ու մարդ կոպելան է եղեք։ Ես եթե չեք տեղավորվում։ Սանը կարեջ ու մարդ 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 ու մարդ
ցակեմ դուրը։ Տեղավորվեց նստի։ Չեմ դիվարեմ, հապրցնեմ եմ ախտը։ Տեղավորվեց երեխա։ Անմանավ տեղեն։ Աստարա չարյալի մոտ։ Այդ նստարանը պես հատ ու նստի։ Անից մոտ։ Ռոժա միրոպնե։ Հերախոսը կոսի մի զարսավ եմ իտարիտ է բերում է։ Ակեն։ Hi, Deva. What is that?